Օխտոնը բարի գալուստ 24 news-ի աղավար, եթեր մհարծազրույցն է եւ մեր հյուրն է արևելագետ տարածաշրջանային հարցերով փորձագետ Արամ Պետրոսյանը, պարոն Պետրոսյան, բարև ձեզ։ Շնորհակալ եմ զրույցին, արևելյան համար։ Պարոն Պետրոսյան, բավականին ուսագրաւ զարգացումներ են տեղի ունենում Ղարաբաղան հակամարտության գործում։ Մասնավորապես ուսագրաւ էր հատկապես Վարչապետ Նիկոլ Փաշյանի օրեր օրեր առաջ տեղի ունեցած ելույթը قال لي أصل ور هذا يلوثو ماركا ذوابكيبونները աննախադեպ են Ինքանիս է ես արառնացրել եմ քննարկելու համար ասում եմ որ কারխավիճակը արցախի կարխավիճակը ինչի համար մենք մեր պատմությունը ավելի քան 30 տարի համար պայքարի մեջ եղալ չէ այդ կարխավիճակի հարցը անտած արտարացրուլ է բայց հիմա ինքը ասում է որ կարխավիճակը ալևս պետք է ոչ թե նպատակ լինի այլ միջոց ասում են որ միջազգային հանրությունը ակնկալում է որ մենք նորից այդ քարքավիճակի հարցում նշաձողը մի փոքրի չեսնենք որովհետեւսի այդ նույն միջազգային հարաբերությունից որոշակի աջակցություն եւ կոնսոլիդացիա ստանանք, այսինքն Արցախը, Հայաստանը եւ այսպես շարունակ։ Հիմա ուզում եմ հենց քննարկման առարկա դարձնենք այս նշաձողի հարցը։ Ինչ է նշանակում նշաձողը իջեցնել եւ միչեւ ուր կարող ենք իջեցնել։ Խնդրեմ։ Շնորհակալ եմ Իրաքանոց բաղականաչափ բարձ է վարչապետի ծեվակերպումները meckնաբանել, որովհետև ինձ համար առնովազան գոնը ոչ մի չի այժմ այդ ելույթը մասնագիտական վերլուծության տեսանկյունից առնովազան երկու հիմնական ուղղություններով մեկնաբանելու հնարավորություն է տալիս։ Առաջինն այն, որ այն ու ամենայնիվ այդ ելույթը Ոչ մի ոչ միայն ներքին լսան, այլև արտաքին դերակատանեն միտված ելույթ է, որովհետև կային ձևակերպումներ, նույնիսկ ձև նշած ձևակերպումը, այնտեղ Ադրբեջանի կողմից դարու ագրոս ագրեսիայի վերաբերյալ շեշտադրումները, որոնք այն ամենով թույլ են տալիս գոնե կանխատեսելու, որ առնوازն ստեղծված աշխարհակարգական իրավիճակի պայմաններում գուցե նաև դիվանագիտական մանևր է, որը միտված է արավելապես Ադրբեջանի վարկը առվել կառավարելու դარსնելուն, որովհետև մենք գիտենք, որ նման ելույթ եւ նման ձևակերպումները բոլորովին այլ եւ հատկապես ներքաղաղական 60 կարող ունենալ, եթե աշխարհական իրավիճակը ներ բոլորովին Ա, այլ ուրեմն մակարդակում, այսինքն մենք ականատես չենք նման գլոբալ կոնֆլիկտի, որը տեղի ունենում այսօր Ուկրաինայում, ընդ որում ոչ թե մ, ո, Ռուսաստան դարձ չի Ուկրաինա, այլ Ռուսաստանն է դարձտան եւ արեմոտքի միջեւ և այս համատեքստն բնականաբար մեր տարածաշրջանում հնարավոր ուրեմն զարգացումների տարբեր սցենարի հավանականություն այսինքն այս պարագայը միանշանակ է որ նման ելույթ եւ հայաստանապետության նման դիրքորոշումը գուցե նաև նպատակի հետապննում ժամանակ շահելու ոչ թե ուրեմն աշխարհում իրավիճակը ավելի կանխատեսելի կդարձնի։ Ինչ վերաբերում է ներքաղաքականին, ապա Վարչապետն էլ իր ելույթում նշեց, որ սա առնվազն հնարավորություն է տալիս ներքին ինչ-որ դիսկուրսի, որը եւս կարևոր է, այսինքն այս դիսկուրսը հնարավորություն կտա կոննե որովհետեւս մենք ինքներս մեզ համար ստամանենք այ այդ ձեր հարցի պատասխանը, որն է մեշաձողը մեզ զիջելու իսկ բուն ձեր հարցի հետ կապված, գիտեք, այստեղ եւս պետք է մի կարևոր հանգամանք եւս հասկանալ, որ միջազգային հանրության մասին է խոսքը, որտեւ միջազգային հանրություն հան, բավականաչափ լայն ծավակերպում է։ Ոն դեպքում էսպես հասկացա միջազգային համաձայնությամբ եվրամիություն եվրոխորտարան ինչու՞ չնայեի միացան նահանգներ։ Այստեղ շատ կարևոր է, որքան եթե մենք ունենք այս տեքստը, շատ Շալ Միշելի հետ հանդիպումից հետո։ Շատ լավ, որտեղ Ռուսաստանի դիրքորոշումըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըը միջազգային իրանքի հիմնարար սկզբունքները, որոնք կան, այն 10-ը սկզբունքները, որոնք համավացն եւ ՄԱԿ-ի կանանցանի մեջ եւ միջազգային իրանքի հիմնարար սկզբունքների հర్చակագրում եւ ԵԱՀԿ եզրափակիչ ակտում դրած մեջ դրանց հիմնական նպատակը հատկապես այն որ ԵԱՀԿ եզրափակիչ ակտն են դիտարկում, հա։ Եվրոպայում նոր հնարավոր պատերազմի ը ուրեմն բացառումն է եւ այստեղ պետությունների տարածքային ամբողջականությունն ու սահմանների անխախտելությունը դա երևի թե ամենակարևոր սկզբունքներն իսկա որի նպատակը եվրոպայում եվ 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 այլևս տարածքային վեճերի համար ակամարցները բացառում է այնինչոր եղավ առաջին երկրորդ համաշխային պատերազմներին։ Եթե այս տեսանկյունից դիտարկում ենք, բնականաբար այստեղ ազգերի ազատ ինքնորոշման իրավունքը ստորադասում եւ ես դες կարող եմ անգամ վառ օրինակներ էլ ելնել օնակ շոտլանդիայում ճանաչան արակվեն եղավ եւ մեծ բրիտանիայից ճանջատեցին չան, բայց բարսելոնայում հակառակ իրավիճակը տեղնուց եւ հանրակրվեյով նրանք նա ուրեմն քնվարկեցին իսպանիայից անջատվելու դեպքում, բայց կհիշեք 2-3 տարի առացրանք, բայց եվրոպական հանրությունը դեմ կան դես դրան։ Այսինքն, եթե այս տեսանկյունից ենք մենք դիտարկում, ապա արեմտյան երկրները ազգային ինքնորոշման գոհնից սկսում են խոսալ այն ժամանակ, երբ որևէ էթնիկ խումբ կամ որևէ տարածաշրջան ըը որևէ պետական կազմում այդ այդ этնիկ խմբին կամ տարածաշրջանին սպառում է ցեղասպանության հնարավորությունը։ Կամ երբ որ իրենց է դա պետք, կամ էլ երբ որ իրենց է դա պետք։ Եթե օրինակ իհարկե Սերբիային ցուլացնի։ Իհարկե համաձայն եմ ես այդ։ Հիմա այս Պարագայում Ադրբեջանի ցուլացնելու խնդիր չկա։ Հետաբար այս Պարագայում մենք պետք է դիտարկենք այն հանգամանքը, որ որտե՞ղսի մենք պետք է աշխարհին ցույց տանք, որ Արցախահայության ը արցախահայցան հնարավոր կարքավիճակ որևէ արցախի որևէ կարքավիճոկ կարքավիճակ Ադրբեջանի գազում հղի է եւ կանխատեսում է տարածաշրջանի դատարկում, էթնիկ զտում, զտում կամ ցեղասպանություն։ Իսկը իմ խնդիրը դա է, որ եթե, եթե դիտարկում ենք նույն վարչապետի խոսքը, այսինքն դուք եල් ձեր խոսքում աշեցիք, չէ՞, նախ պետք է սկսենք անվտանգության քննարկումից, հումանիտար խնդիրներից եւ հետո միայն գնանք արկավիճակի, այլ ոչ թե սկսենք արկավիճակից, այլ հենց սկսում ենք արկավիճակից апа հայտագայում հայտագա բոլոր քնարկումները արկելա փակում։ Երևի թե ես կանխատեսում եմ, որ հենց Ձեր ասած Արեմյան գործընկերների հետ քննարկումների արդյունքում փորձե արվում իրենց տեսանկյունից ուրեմն քննարկումը տանել հենց այն ուղությամբ, որը ուրեմն ընթունել է իրենց համար։ Կային ли այսպիսի ընդհանրություն ունեն, որ Արեմյան խաղացողները, այսպես ասենք, Հայաստանին, ասում ճանաչ են, ճանաչեք Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, մենք ե, եր, կարող ենք երաշխիքներ տալ, որ Արցախցիները էթնիկ զտման չեն ենթարկվի, ասենք, Արցախը չի հայաթափվի, եւ այդ դեպքում եթե ճանաչեք, ճանաչ մեր վրա կկարողanak հույս դնել, մենք կարողանանք զսաճել, բայց եթե չեք ճանաչում, ապա գնել եք մենք ցեզ որևէ կերպ չեն կարող աջակցել եւ այստեղ նաե վարչապետը խոսեց, ուղակյորեն ու խոսեց Թուրքիայի գործունեության մասին, ասում է չափազանց վտանգավոր է լինել աշխարհի միակ պետությունը եւ որը չի ճանաչում Թուրքիայի դաշնակից Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, այսինքն իսկապես այս հարցում Թուրքիայի վտանգ է, այսպես հակնարոյ այստեղ <inate> գիտեք տեսեք հիմա ինձ կա այն մեր քննարկումն էլ հիմնականում հիպոթետիկ դաշտն ու այսինքն ճիշտ է կարող ելույթներ, ել, բայց բավականաչափ հանգուցային հարցեր կային, որոնք մնացին դեռ megenabarmած, այսինքն փակագծեր կան, որ պետք է բացվեն դեռևս։ <hēm> Հիմա ես կարծում եմ որ Թուրքիայի հանգամանքը բոլորովին այլ տեսանկյունից շեշտադրված, այսինքն այն տեսանելի առումը, որ Թուրքիան բավականաչափ կարևոր խաղացող է որի ազդեցությունը, որի կարևորությունը ընդունում է արևմուտքը, այն ամենը ՆԱՏՕ-ի ուրեմն ամཐամ երկիր է, արևմտյան կարևոր երկրների դաշնակից երկիր է։ Եվ այս առումով բնականաբար Թուրքիայի խոսքը նրանց համար լսելի է եւ կարեւոր է, հա։ Եվ այստեղ Ադրբեջանի դաշնակից Թուրքիայի ը <դդ> մ ուրեմն παραγанը վստահաբար իր ազդեցությունն ունել է նաև Հայաստան-Ադրբեջան-Հարավային Օտարպես Մեր տարածաշրջանային գործընթացների հետ կապված։ Այսինքն այս տեսանկյունից եթե դիտարկում ենք, այո, սա եւս կարևոր հանգամանք է, բայց ես կկրկնեմ այս ելույթը ճանայած որ ուրեմն սկիզբ դրած բավականաչափ կարևոր ներքին քննարկման այդ ամենաներ դեռ պետք է բավականաչափ այսպես ցավալում լինի, որբսի հասկանան, որն է ըստեղյալ ուրեմն մեզ համար կարևոր մեր, մեր մեր որն է մեր զիջման աստիճանը, նշաձողը, եւ, և այստեղ էլի շատ կարևոր մի հանգամանք կա, թե քուզ անգամ, երբ որ մենք խոսում ենք Թուրքիայի դաշնակից ադրբեջանի մասին, մենք կարծես թե խոսում ենք դարձալ ինչ-որ սպառնալիքների, ընդհանուր սպառնալիքների հնարավորության պայմաններում իչոր բանավեճի մասին կամ քննարկումների մասին։ Իսկ ես ցտահեմ, որ նման սկզբունքային հարցեր այսպեսի միջավայրում չպետք է քննարկվի, այսինքն այս հարցերը պետք է քննարկվեն բոլոր առաջին հերթին բոլոր նման տիպի սպառնալիքները, պատհնարոր պատերազմի վտանգը մի կողմ դնելով սպառնալիքի տակ ուժի ուժի սպառնալիքի կիրառման հնարավոր պատրազմի նման քննարկումների մեջ մտնել մեր մեր գարքիպետությունների համար դա հավասար է կործանում։ mm -hmm. Դուք Ձեր խոսքումի շեշտադրում արեցիք, որ այդ ելույթը դուրս բացեց քննարկումների համար, որովհետև ինքնին ինձ համար հասկանանք զիջումների չափը, նշաձողի չափը։ Եվ հիմա քննարկման մյուս էական միավորներից մեկը անդիմությունն է։ Կոնկրետ իշխանությանը մեղադրում է Արցախը հանձնելու, Արցախից ձերկերելովանալու քաղաքականության մեջ։ Դուք այսպիսի քաղաքականությունը մեր մեր պետության Հայաստանի Հանրապետության կողմից նկատում եք, որ Արցախի հarts-ը տանում դեպի այսինքն, ենք, են դեպի փակման, այսինքն իրենք ալևս red cap-ի ունեն, և դա ཐողնելով որպես ռուս-ադրբեջանական քննարկման առարկա։ Դե, գիտեք, եթե նայենք այն դրամաբանությունից, որ Հայաստան աստիճանաբար հրաժարվում է Արցախի համար երաշխավորուծությունս եւ պատասխանատվությունս բնականաբար մնում է այնտեղ Ռուսաստանը, որպես Արցախ հայության հիմնական անվտանգային եւ քաղաքական առմուջ երաշխավոր։ Այստեղ երկու կարեւոր հանգամանք եմ ցանկանում այն ամեննին վառ զնասել։ Մեկը ներքաղաքական դիսկուրսի համար։ Տեսեք ը պետք է կողմերը բաց խոսը ներքաղաքական դերակատարները հիմնական պետք է բաց խոսեն այսինքն նշեմ որն է նրանց համար նշաձողը եւ բացի այն այդ այդ նշաձողից նշաձող այսինքն այդ կարմիր գիծը շեշտադրելը ինչպես են նրանք պատրաստ ուրեմն ապահովելու այդ նշաձողը որտե մի բան է կանգնել պահանջել այո ենթադրենք նույն Արցախը երբեք չլինելու ադրբեջանի կազմում, մեկ այլ բան է, ուրեմն իշխանություններին կամ կողմերից, որ ներքաղաքական արդորդը միայն իշխանություններ են կամ նայ եւ այլ դերակատաններ ներքաղաքական դաշտում, որոնք փաստացի ճանաչում են ասում որ այս բանին ուրեմն այլ տարբերակ էլ չկա բացի այն, ինչ որ Արցախը պետք է ունի ադրբեջանի դար։ Այսինքն կողմերի յուրաքանչյուրը պետք է նշի իր կարմիր գիծը, մինչև ինչքան պատրաստ է զիջել եւ կամ այն բարձր նշաձողը եւ իհարկե դա ապահովելու հնարավորությունը։ Հիմա յուս կարևոր հանգամանքը, որը մեզ համար է, ուրեմն շատ առանցքային այս ներքաղաքական դիսկուրսի մեջ մտնելու համար։ Նախ այս ստարտային իրավիճակը մենք պետք է հիմնովին ճիշտ վերլուծենք եւ հասկանանք եւ ըստ դրա էլ փորձենք ըը ուրեմն շարժվել եւ կողմնորոշվել։ Իսկ ինչի այդ ստարտային իրավիճակը բարդ է, որ 44 օրյա պատերազմից եւ Երաքում համաձայնությունից հետո Ա, Արցախի հետ կապված պատասխանատվության եւ երաշխավորության ձևաչափ է փոխվել, այսինքն Հայաստանի Հանրապետությունը մի հսկայական ծավալ իր պատասխանատվության եւ երաշխավորության զիջել Ռուսաստանի Դաշնությանը մասնարարպես անվտանգության մասով հիմնական պատասխանատուն Ռուսաստանի Դաշնությունն է քաղաքական մասով այս առումով եւս Ռուսաստանի Դաշնությունը ունի որոշակի պատասխանատվություն միս կոմիտե ինֆորմենք նայում ենք Հայաստանը պետությունը շարունակում է դերեր չեր աշխարհին լինել տնտեսական առումով, մարդասիրական առումով, ասྟégi եւս որոշակի առումով, կիսել է Ռուսաստանի партնորությունները եւ նաեւ էլի քաղաքական առում, որտեղ շարունակում է միջազգային տարբեր ուրեմն հարթակներում աջակցել Արցախ հայցան իրավունքները։ Այսինքն մենք այս պարագայում պետք է հասկանանք, որն է մեր ուրեմն բանակցելու հնարավորությունները Արցախ հայությանը ներկայացնելու հնարավորությունները եւ նաեւ պարտականությունները։ Հասկան, եթե մենք այս այս zdրական վիճակից չենք շարժվում, մեկնակետից ճիշտ մեկնակետից չենք ճիշ, շարժվում, հետո էլի հանդիպելու ենք ինչ-որ պատերի, որոնք հաղթահարելը շատ դժվար է լինի, այսինքան հիմա խոսել Արցախի ամտանացական ապահովման մասին, երբ որ մենք չունենք հստակ իրական գործառույթ دائ իրականացնելու, դա արդեն իսկ սխալ է։ Հասկանում եք, այսինքն պետք է ստարտային իրավիճակը ճիշտ, ուրեմն, այսպես սահմանել եւ ըստ այդմ են շարունակել։ Եվ միս կարեւոր հանգամանք, եթե մենք և, հասկանում ենք, որ մեր բարտականությունները կիսվել են, այստեղ պետք է հասկանան, որ նաեւ Արցախի համար է ստեղծվում manevr։ Չէ, ամեն դեպքում Արցախի ը քարքավիճակի հարցը առաջին որոշող է ցարցախայությունն է ցանկացած քարքավիճակ որը որ, որ կպարտադրվի նրանք կարող են ընդունել եւ չընդունել անգամ մահակներով կարող են դուրս գալ պայքարել որևէ կերպ չընդունել այն քարքավիճակը որը նրանց պարտադրվել է հետեբար այս հանգամանքը եւս պետք է հաշվի առնում այսինքն որքանով է հայաստանը իրավասու որքանով ունի նիրավասություններ, իրավունքներ եւ նաեւ ռազմականություններ բարձաձայնելու նրանց խնդիրներ։ Այսինքն այս ամենը պետք է ճիշտ վերլուծվի եւ ըստ այդմ այն մշակվի քայլերը parze, որ արդեն իսկ հաշվի առնելով վարչապետի վերջին ելույթի արձագանքները Արցախում parze, որ եւ Արցախի ազգային ժողովի ընդունած հայտարությունը parze, որ Արցախը, Արցախի իշխանությունները և քանի որ ազգային ժողովի ներկայացական մարմինը հետաբարն է վարซախի ժողովուրդը ըստ էության ներկայի մառնվազն չնայած որոշակի անորոշությունը դեմ է այն Կարքավիջ այ այն գործընթացին կամ այն ուղղությանը, որն առաջարկում է Հայաստանի հանրապետությունը եւ Միջսկոմից նրանք իրենք են առաջարկում իրենց մանեվրի հնարավորությունը, որը կապված է Ռուսաստանի դաշնության հետ։ Երևանի Սեփանակերտի ես մոդուսիի տարբերուսունը երբ հակասում են եւ իրար խանգարում են թե փոխլրացնում են։ Գիտեք, ես էլ եմ ասում, ես ներկայում վերլուծում եմ իրավիճակը ներկա աշխարհակահաղական իրավիճակի պայմաններում։ Իսկ այս պայմաններում դրանք մեկում էին փոխլրացնում են, այլ ոչ թե հակասում։ Հասկանալի է, Պապ պետրոսյան մի փոքր խոսենք հայթուրքական գործընթացի մասին, ըստ Չավուշօղլուի չაბուշողլուն նշեց հա եթերում որ նախատեսվում է հանդիպում արդեն Վիենայում եւ շ라운ակելով միտքը Թուրքիայի արտգործնախարարը նաեւ մի փոքր կշտամբանքով արտայտվեց նշելով որ պետք է արդեն սկսենք հանդիպումները կազմակերպել Անկարայում Երևանում եւ այստեղ պետք է համարձակություն դրսեւորվի եւ եթե ասում եմ այդ էս գոնե էս հարցերում չեն կարողանում համարձակություն դրսեւորել ապա ուրիշ հարցերում ինչպես են առած շարժվելու Սրանից կարելի ենթադրել, որ մտապապակայում քլիչին կարող ենք սпасել Երևանում։ Եվ այս հայթուկական գործընթացից հիշեցնեմ, որ տեղի է ունենում այն համատեքստում, որ այսօր իմանացանք, որ Թուրքիան հատու գործողությունն է իրականացնում Իրաքի հյուսիսում եւ շարունակվում է ռուս-ուկրաինական պատերազմը։ Ինչ սпасենք, ինչ ակնկալիքներ ունենանք արդեն Վիեննայի հանդիպումից եւ արդյոք սпасենք Երևանում palindrome college-ն։ Գիտեք, ճավوشուղլոյ հայտարարությանը բավականաչափ կար որ արձագանքեր են ճել Երևանի ցարգորս նախարարության մամուլի խոսնակի շուրթտերան, որտեղ հստակ ուրեմն ճիշտ չեշտադրումներով բացատրվել էր process-ը, այսինքն այստեղ միանշանակ է, որ թուրքական կողմը ճեշտադրում անելով գործընթացի ձևի վրա փորձում է ուրեմն այդ բովանդակության մեջ ուրեմն կոնկրետ քայլերի բացատրությունը իրենց հատուկ ռետորաբանական հմտություններով ճարպկությամբ թողնել գցել հայկական կողմը այն չի այդպես չէ։ Մերոնք ասում են հերիքա նույն բանը կկրկնենք մոտորապես sense չէ։ Իհարկե, որովհետեւ գիտեք, երկորդական է, թե ուրեմն որտեղ տեղի կունենա ցորսընդացը որտեղ էստեղ կան բովանդակային քայլեր, որ որոնք որպես այդ մասին չեն իրականացված բովանդակային քայլերը, գիտեք, ցանկացած երկու պետության դեպքում, որոնց միջև այո, կամ բարթ հարաբերություններ, բայց չկա գործող կամ թեկուս դա դաթարացված հակամարտություն շատ ճիշտ է քարքավորել այսինքն պետք է ընդհանրապես դա իրենս ենթադրում է հարաբերությունների դիվանագիտական հարաբերությունների հաստատման եւ սահմանների ծածման ինչոր առողակարգի եւ վերջ։ Պետք է դա սուտ խոսակցություն է թե իրոք process է գնում։ Այս պահին ավելի շատ կարծես թե իմիտացիայի բնույթ է կրում այս գործընթացը, որտեղ տեսեք դոքել ձեր խոսքում նշեցիք որ Թուրքիան սկսել է գործողություն Իրաքում զուգահեռաբար այսպես ամենայն ուշադրությամբ հետևում է Ուկրաինայում ընթացող գործընթացին շարունակելով փորձանել միջնորդականիոր դերակատարում ստանձնել եւ այս բaragայում բնականաբար Թուրքիայից կոնկրետ քայլեր սպասել է առնوازն միամտություն կնի ինչի ինչու որովհետեւ մենք գիտենք Թուրքիայի նպատակավորն է այս գործը դնצא մի կողմից վարջալ վա, տարբեր ոչ ուղի դերակատարում ունեցող մասնակց ունեցող դերակատարներ միացան հագների դա եվրամետյան վրա ռուսաստանի վրա ինչու ոչ ադրբեջանի վրա միս կողմից էլ նաև փորձել ավելի համապնդվել հարավային կովկասում իսկ քանի դեռ ռուսաստանը ուկրաինայի պատերազմի մեջ է եւ իրավիճակն ու լարաժման կանխատեսելի է հետևաբար турկական կողմը հագիստ կարող է կանխատեսել որ ռուսաստանը այստեղ թունանալու միտումներ ունի եւ այստեղ турքիան շատ ավելի այսպես Երևանի հետ կապված է կամ Երևանից առավել մեծ փող զիջումներ զիջումներ կարող է ստանալ քան բնականոն իրավիճակի դեպքում հետո նրանք սпасել են դերվս պրոցեսին մինչև արդեն հանգուցալուծումը ագոնե կանխատեսելի կլինի ուկրաինական հակամարտության շրջանը եւ հետո կփորձեն այստեղ կոնկրետ քայլերը գնալիսք մինչ այդ այդ կոնկրետ քայլերի չգնալու պատասխանատվությունը նրանք որքան անհնար է գցել են հայկական կողմի վրա հասկանալ է պան պետրուսյան շնորհակալ եմ Չնայած կարևոր հարցերի փորձեցինք պատասխանել, կարծում եմ ստացվեց։ Շնորհակալ եմ մոդապակայում կհանդիպենք, լավ եղեք։ Սիրով։ Հիշեցնեմ, որ մեր հյուրներ Արավելագեի տարածաշրջանային հարցերով փորձակետ Արմեն Պետրոսյանը լավ եղեք։